23 նոյեմբերի 2017 թվական։ Ազգային ժողովի պատգամավոր Նիկոլ Փաշինյանը գրում է. Բոլոր նրանք, ովքեր տեսել են Լելե Թեփե բարձունքը, որն ադրբեջանցիները մեզնից գրավեցին ապրիլյան քառօրյա պատերազմի ընթացքում, պետք է ուժ ունենան եւ խոստովանեն, նման բարձունքը խլել հնարավոր էր միայն այն բանակից, որտեղ կատարյալ բարդակ է տիրում։ Սա Նիկոլն է գրել, այն Նիկոլը, որ ասում էր, եթե սարի ծերին ձյուն կա, մեր ինչին է պետք։ Նիկոլ, Ջերմուկի բարձունքները տեսել ես, Սյունիքի բարձունքները, Գեղարքունիքի բարձունքները, Տավուշի բարձունքները, այդ սաղ, որ ադրբեջանցիները գրավել են, քո պահած բանակից են գրավել, բարդակ բանակից են գրավել, թե հենց քեզնից, աչքերիդ մեջ նայելով։ Դուք ամեն ինչ արել եք, որ թուրքը ոչ թե հարձակվի մեր դիրքերի վրա, այլ մաքուր, սիրուն, ուղիղ մտնի տները։ Այս հարցերին պատասխանելու փոխարեն Նիկոլը ընկնում է Պեչենու բաղերը։ Facebook-ում գրում է, թե քանի քաղաքացի է համընդհանուր հայտարարագիր լրացրել։ Ու լրացնողների վրա էլ, չլրացնողների վրա էլ մունաթ է գալիս։ Այ ընկեր, դա պեկի անելու գործն է, դու հարկայինի տեսուչ ես։